Եթե մենք ժամանակակից մարդուն տանք մեկ աման թունավոր սունկ, օրինակ, նա հավանաբար կհրաժարվի այն ուտել, մեկնաբանելով, որ դա թունավոր է և ինքը չի ուզում մահանալ, որովհետև թունավոր սունկը կարող է ինչ անել, այո, սպանել, բայց նույն այդ ժամանակակից մարդը առանց վարանելու կլանում է սարսափ ֆիլմեր, օրինակ, կամ անհասկանալի բռի սյուժեով սերիալներ, որտեղ արժանապատվությունը զոհաբերվում է դիտելիության համար։ Նա դիտում է, լսում է, կլանում է վատ, տգեղ, տհաճ բառապաշարով տեսանյութեր, որը ժամանակին կհամարվեր մարդկության անկումը։ Լսում է աղմուկ, կլկլոց, որը կոչում է երաժշտություն, կլանում է դատարկություն և այն անվանում է մշակույթ։ Թունավոր սունկը նա չի ուտում, բայց թունավոր բովանդակությունը, այո, ամեն օր, ժամերով, հաճույքով։ Ժամանակակից մարդը վախենում է քաղցկեղից, բայց ոչ մտքի նեկրոզից, վախենում է թունավորումից, բայց ոչ խղճի պարալիզից, հասկանո՞ւմ եք։ Նա գիտի, որ վատ սնունդը սպանում է մարմինն է, բայց հավատում է, որ վատ միտքը ոչինչ չի անում։ Եվ ահա դարի ամենամեծ սարկազմը։ Ժամանակակից մարդը կարծում է, թե ինքը ազատ է, մինչդեռ նա պարզապես լավ կերակրված է և լավ ծրագրավորված թույնով։ Նա չի մտածում, ժամանակակից մարդը չի մտածում, նա արձագանքում է, չի ընտրում, նա սպառում է, բայց իրեն համոզել են, թե ինքը ընտրում է։ Դու պարզապես սպառող ես, ժամանակակից մարդ, և սա առաջընթաց չէ, ընդհանրապես, սա ինտելեկտուալ ճարպակալում է և հոգևոր սովի գլոբալ ձև։